VIP Wedding-ը ներկայացնում է։ Հիսուսին հարցրին. Ո՞վ է մեծ երկնքի արքայության մեջ։ Եվ Հիսուս իր մոտ մի երեխա կանչեց։ Նրան կանգնեցրեց նրանց մեջտեղն ու ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, եթե դարձի չգաք ու չլինեք երեխայի նման, չեք մտնի երկնքի թագավորություն»։ Ուրեմն, ով իր անձը այս երեխայի նման խոնարեցնի, նա է մեծ երկնքի թագավորության մեջ։ Եվ ով այսպիսի մի երեխա ընդունի իմ անունով, ինձ կընդունի»։